Տանը ինչ էր կատարվում, հարցաքննություն էր շարունակում, ինչ էր Չէ, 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 ոչ մի բան, ոչ մի բան, բերեցին Արմենին, տարան։ Այսինքն ոստիկանությունում էր ինքը։ Հա, մեքենայի մեջ էր, իջացրեցին, գնացին տան հետևը, չգիտեմ, ես ոչ մի բանից տեղյակ Իսկ չեմ։ մայրը տանն է։ Մայրին բոլորին տանից հանեցին դուրս, դրսում կանգնած էինք մենք։ Ինչի համար։ Չգիտեմ։ Տանը բայց ինչ որ գործողություններ։ Չէ, ոչ մի գործողություն, չէ, չէ։ Արմենի երեխայի հայրն է։ Հա։ Մինչև հիմա տանն ա եղել էս վերջին շրջանում, նոր են ձերբակալել, թե այն ամենա Ես չգիտեմ, ազի ջան, չգիտեմ, տեղյակ չեմ, ոչ մի բանից տեղյակ չեմ։ Իսկ դուք ասում եք, որ չեք հավատում, հա, Հա, նման ես բանի։ չեմ Հիմա հավատում։ փաստացի, երբ որ նախարարը անձամբ է այդ մասին խոսում, հաստատում են, Ոչինչ չեմ ձեզ կարող համար ասել, ոչինչ չեմ կարող ասել։ Եվ նաև հարևաններից, եթե չեմ սխալվում, ասել են, որ ընտանիքի անդամներին էլ, հա, երբ որ իմացել են կորել է, ասել են զանգահարեք ոստիկանություն 911, սակայն հրաժարվել են որոշ ժամանակ անց։ Այ, տեղյակ չեմ, տեղյակ չեմ, նման խոսակցություն չեմ լսել։ Երբևէ էլի տենց դեպք եղել է այս գյուղում նման։ Չէ, չէ, չի եղել, չէ, չի եղել։ Մի ճշտող հարց էլ, հա, որ այստեղ եք տան մոտ հարազատները հավաքված էին, իրենք ինչ են ասում, տեղյակ չեն եղել որևէ Ոչ մի մեկը։ բան չէին խոսում, ոչ մեկը։ Ոչ մի Քննիչների բան։ հարցերին չէին պատասխանում։ Բայց քննիչները հարց չէին տալի իրանց։ Ասեցին՝ դուրս եկեք, կողքի կանգնեք։ Միայն երեխայի հոր հետ ներսում քննչական գործողություններ են, Չէ, մեքենայի մեջ էր հայրը, հետո հանեցին ու անցան տան հետևը, չգիտեմ։